Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Իրանք փայլուն իրականացրեցին, փայլուն, եւ այդ անդիմադիր, որ անդիմադիրներին այս խորհուրդներ եք տալիս, ես էլի եմ ասում, պերաշկի եւ կրծած կուկուրուզ օպերացիան Նիկոլի եւ Աննայի, իհարկե իրանք ուղեղը այդքան չի, իրանք հետ քարոշչական արևմտյան թիմեր են աշխատում, ինչ արեցիք դուք դրանով ընդհանեն ավելացրեցիք Նիկոլի էլեկտորատը, որովհետեւ մարդը տենում է Նիկոլը իր նման փողոցում կուկուրուզա կրծում եւ պերաշկի է ուտում, եւ եթե ձեր թվում էր թե այդ պերաշկու թիրախը ես եւ Տիկին Թոմասյանն ենք, եւ ավելի պետք է զզվեինք, բացարձակ մենք չզզվեցինք, բայց դուք անընդհատ տիրաժավորերով այդ պերաշկին, որը ասում եմ գրագետ, փայլուն, քարոշչական PR էր, Նիկոլա դրանով ավելացրեց իր էլեկտորատը, ինքը դնում է միլիոնների, միլիարդերի կայֆերով, դրանից հետո քանի որ հա իհարկե այն պերաշկի այդ Ես ջուրը, հա, ես հատուկ չէր, չտես, ես հաստատ չէր, ես միլիոնների վրա եկավ, հա, ինքն էլ չդիմացավ երևի, ես մեկը տեսակ իմ ձեռքը չկպավ, բայց այդ պերաշ վրա հիացածներ, մի հատ այն, որ ասում է, փոքրիկ դետալ ձեզ հուշեմ, այն, որ Նիկոլը պերաշկի է ուտում, մի հատ մի ալարեք, նայեք մի հատ ձեռքի ժամացույցին, ես հասկանում եմ, որ դուք չգիտեք, որ այդ ժամացույցը արժի մի քանի հազար դոլար, դուք չեք հասկանում դա, չգիտեք, բայց այդ PR-շիկներ, որ այդ պերաշկի եւ կուկուրուզ փայլուն օպերացիան լավ հուշել էիք, գոնե ասեիք այդ ձեռի, հա, տասնյակ հազարանոց ժամացույցը հաներ, այդ նավսյակի Նիկոլի սեկտա, ֆիքսեք, որ 100 դրամանոց պերաշկի եւ 500 դրամանոց կուկուրուզ ուտողի ձեռքին մի քանի հազար դոլարանոց ժամացույցեր, ես էլ օգտագործեմ Նիկոլի տերմինալոգիան ըստ օդում կախված լուրերի եւ ըստ նրա ինչ որ տեսա, իսկ ես զարդերից, փարքասո եւ գներից հասկանում եմ, ես չեմ ասում, օյ, չեմ հասկանում, չէ, Աննան է սկսել հասկանալ, հա, կարեւորը, հա, Աննան է սկսել հասկանալ, եւ պերաշկի օպերացիայից հետո այդտեղ իրանք քարոշչական լապ, հա, այսպես ասեմ, թույլ տվեցին, քանի որ պերաշկի օպերացիան հրաշալիորեն ազդել էր Նիկոլի էլեկտորատի վրա, Աննա, դուք չացրեցիր ձեր վրա աշխատած պերաշկի օպերացիայի, ինչ ասեմ, PR-շիկներին, դրանից հետո այդ ձեր էլիտար ֆոտոսեսիաները ուղղակիորեն ջուր լցրեցին այն ձեր փայլուն պերաշկի PR ակցիայի վրա, որը ձեզ համար կազմակերպել են արևմտյան սորոսական ձեր PR-շիկները։ Հաջորդ հարցը